Բարև ձեզ, Ֆորտունա հեռուստան ընկերության եթերում լրատվության ժամը, մոլորակ լրատվականը սկսում է աշխատել ուղիղ եթերում։ Բարի առավոտ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում քվեարկության է դրված մայր օրենքի փոփոխության հարցը։ Քվեարկությունը սկսված է։ Այսպիսով Լոռու մարզում կա հանրաքվեի 4 ընտրատարածք, 29-րդ, 30-րդ, 31-րդ եւ 32-րդ տարածքները, ընդհանուր առմամբ գործում է 221 տեղամաս, որոնք ժամը 8-ին բացվել են այս պահի տեղեկություններով։ Մարզում կա 238048 ընտրող դիտորդական առաքելություն իրականացնելու համար հավատարմագրվել են 100-ից ավելի դիտորդներ։ Տեղեկացնենք նաև, որ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության լրատվական ծառայությունը այսօր աշխատելու է հատուկ ռեժիմով, մինչև հանրաքվեի ավարտը, և այժմ կապ կհաստատենք Լոռու մարզպետարան, որտեղ տեղակայված է 30-րդ տեղամասը, այնտեղից տեղեկություններ կհաղորդի Տիգրան Պապանյանը։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ես ներկայացնում եմ Լոռու մարզի թիվ 30 ընտրատարածքային հանձնաժողովը։ Հանձնաժողովը ունի 37 հանրաքվեի ընտրական տեղամաս, 61,088 ընդհանուր ցուցակային թիվ քվեարկողներով։ Ուրեմն հանձնաժողովը ընդգրկում է Շահումյան գյուղը, Գուգար գյուղը և Վանաձորի տարածքից 33 տեղամաս։ Շնորհակալություն, հիշեցնեմ, ուղիղ կապի մեջ է 30-րդ ընտրատեղամասից Տիգրան Պապանյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, հիմա փորձենք կապնվել նաև մեր գործընկերների հետ, ովքեր ամենայն հավանականությամբ արդեն ընտրատեղամասերում են, և առաջինը մեզ հետ կապ է հաստատել Հերմինե Յավրյանը։ Բարի լույս, Հերմինե, ինչ կարող ես հաղորդել։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, բարի լույս, հարգելի հեռուստադիտողներ, միանգամից նշեմ, որ մենք նկարահանումները սկսել ենք Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատից, որտեղ տեղակայված է 30-37 ընտրական տեղամասը։ Այստեղ իրենց քաղաքացիական իրավունքը իրագործելու հնարավորություն ունեն 1611 քաղաքացիներ, և նրանց մի մասն արդեն ընտրական տեղամասում է։ Մայր օրենքի փոփոխության հանրաքվեն այստեղ սկսվել է ճիշտ ժամանակին, ժամը 8-ին, և թե ինչ իրավիճակ է այս պահին տիրում ներսում, մենք կպարզենք երբ մուտք գործենք և գրանցվենք, և այս ժամի համար կարող եմ հաղորդել այսքանը Անահիտ Սարգիս։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեզ հետ կապի մեջ էր Հերմինե Յավրյանը։ Հիմա կապ կհաստատենք նաև Վաչե Մատինյանի հետ։ Վաչե, բարև, որտեղ եք դուք և որն է այս պահի ամենակարևոր իրադարձությունը, որ կարող ես մեզ տեղեկացնել։ Բարի լույս, Սարգիս և Անահիտ, բարի լույս, հարգելի հեռուստադիտողներ, ասեմ, որ ընտրատեղամասերից մեր աշխատանքները սկսել են 30-31 ընտրատեղամասից, որտեղ արդեն 1 տասնյակից ավելի քաղաքացիներ կատարել են իրենց քաղաքացիական պարգը։ Նշեմ, որ քաղաքացիների ակտիվությունը կգրանցվի օրվա առաջին կեսին, իսկ մենք այստեղ աշխատանքներ ավարտելուց հետո կլինենք նաև ուրիշ տեղամասերում, որտեղ կհետևենք հանրաքվեի ընթացքին։ Նշեմ նաև այն տեղամասում, որտեղ հիմա մենք գտնվում ենք, Լոռու մարզային գրադարանի տարածքն է, այստեղ ընտրողների թիվը 1600-ն անցնում է, գործընկերներ։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, Վաչե Մատինյանն էր կապի մեջ։ Իսկ ահա ընտրատեղամասերից մեկում էլ մեր մյուս գործընկերուհին է գտնվում, Անի Հարությունյանը։ Անի, այս պահին ինչ կարող ես մեզ հաղորդել, որն է գլխավոր նորությունն այս ժամի։ Սյամքի մեծ դպասն ասա ռեժիսորն է, մենք լրագրող ենք, օպերատոր ենք, ես ավել նորդ եմ, ես այդ էի։ Բարի հանրաքվե և բարի աշխատանքային օր բոլորին։ Հարցին, թե որն է այս ժամի գլխավոր նորությունը, ամենայն հավանականությամբ կկրկնվեմ ասելով, որ 30-36 ընտրատեղամասը բացվել է բառացիորեն րոպեներ առաջ, ժամը 8-ին։ Մեր ներկայությամբ արդեն 5 քաղաքացի կատարել է իր քաղաքացիական պարտքը այս ընտրատեղամասում, ընտրելու իրավունք ունի 1400 բնակիչ։ Ռոպեներ անց մուտք կգործենք ընտրատեղամաս պարզելու համար, արդյոք այստեղ ամեն բան կարգին է թե ոչ։ Արդյունքները տեսանյութի տեսքով կներկայացնենք մոլորակի առաջիկա թողարկումների ընթացքում, այնպես որ բոլորիս մաղթում եմ բարի աշխատանքային կիրակի, իսկ Վանաձորի 4-րդ դպրոցից դեռ կապ կհաստատենք։ Սարգիս, Անահիտ։
Շնորհակալություն հիշեցնենք կապի մեջ էր Անի Հարությունյանը, շնորհակալություն Անի Հարությունյանին, շնորհակալություն նաև մեր մյուս գործընկերներին և նրանց, ովքեր այս օրվա ընթացքում կմիանան մեր թիմին և կաշխատեն մեզ հետ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այս քանը, ողջ օրվա ընթացքում Ֆորտունա Լուրմարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը աշխատելու է հատուկ ռեժիմով և պարբերաբար ձեզ կտեղեկացնենք մարզում տիրող իրավիճակի մասին։ Եվս մեկ անգամ հիշեցնենք, որ Լուրմարզում կա հանրաքվեի 4 ընտրատարածք, 29, 30, 31, 32 ընտրատարածքները, ընդհանուր առմամբ գործում է 221 տեղամաս, որոնք ժամը 8-ին բացվել են։ Ընտրողների թիվն էլ Անահիտ երևի դու ասես։ Այո, ընտրողների թիվը մեր մարզում 238,048 քվեարկող ունենք։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք դարձյալ հիշեցնում ենք, որ արտակարգ ռեժիմով հետևելու ենք մայր օրենքի փոփոխության համար դրված քվեարկության, այնպես որ հետևեք Ֆորտունա Լուրմարզային հեռուստաընկերության եթերային աշխատանքին, հաջորդ թողարկումը չուշանա։ Այսքանը։